Բարեկամներ, այսօր հնչելու են ձայնագրություններ Հանրային ռադիոյի եւ հեռուստատեսության արխիվներից։ Հանրային ռադիոյի արխիվ ամենամեծ հայկական աուդիո պահոցն է, այստեղ պահպանվում է 100 հազարից ավելի ձայնագրություն, երգեր, ելույթներ, հաղորդումներ, համերգներ եւ այլն։ 1957-ին Երևան Մռավյան 5, այսօր Ալեք Մանուկյան 5 հասցեում շահագործման հանձնվեց Հանրապետական ռադիոյի նոր շենքը։ Ձայնագրությունների պահպանման նպատակով ռադիոտան 3-րդ հարկում առանձնացվեց 3 սենյակ եւ այստեղ հատուկ դարակներում տեղադրվեցին առաջին ձայնագրությունները։ 1965 թվականին հիմնադրվեց ֆոնդային ձայնագրությունների խմբագրությունը։ Տարիների ընթացքում փոխվում էին ձայնագրման սարքերը, ավելանում էր ձայնագրված հաղորդումների քանակը եւ այս ամենը նոր մոտեցում էր պահանջում։ Կար մագնիսական ժապավենների պահպանության ու վերադասավորման խնդիր։ Ձայնադարանին շենքի նկուղային հարկում նոր տարածք է հատկացվում եւ ստեղծվում է տեխնիկական պայմաններ ձայնագրությունների երկարատև պահպանման համար։ Տարիների ընթացքում ձևավորվեց նաեւ Հայաստանի ռադիոյի ոսկե ֆոնդը, որն առանձնահատուկ ուշադրություն էր պահանջում։ Ոսկե ֆոնդում այժմ պահպանվում է ավելի քան 150 000 ժամ տևողությամբ շուրջ 20 000 հեղինակային երաժշտական կատարում, գրական գեղարվեստական հաղորդումներ, ասմունք, ռադիոբեմականացումներ։ 2017 թվականից սկսվեց ձայնադարանի թվայնացման մի նոր գործընթաց, ներառելով ժամանակակից տեխնոլոգիաներ արկա ֆոնդի վերամշակման, ձայնագրությունների որակի բարձրացման, երկարատև պահպանման, օգտագործման եւ հանրայնացման համար։ Այդ աշխատանքները մեծ նվիրումով ղեկավարում եւ համակարգում է հայտնի երգիչ Արթուր Իսպիրյանը, որն իր գործընկերների հետ հիրավի ազգային պետական նշանակության աշխատանք է կատարում։ Երկրում ազատ ուրախ, դաշտերի մեջ արևշախ, դու ծաղկելես բուրավետ Կարինե, իմ երկրի կնքուշ ծաղիկ, քո հայացքը գեղատես, քո հասակը բարդուպես, եւ խոսքերը ծրտագեղ Կարինե, արևոտ պայծառ աղջիկ, Կարինե, Կարինե, քեզ համար եմ հորինե, իմ այս երկը սիրավար, դու իմ Կարինե, գործի մեջ թե կյանքում, դու կրակ ես փոթորկում, քո տեսքով վառվում է նա Կարինե, ով որ քեզ մի պահ տեսնի, սիրտը ծով է սերդ խոր, և ուղին քո լուսավոր, ողջ աշխարհը բովանդակ Կարինե, թող ինձ հետ քեզ գովք ասի, Կարինե, Կարինե, քեզ համար եմ հորինե, իմ այս երկը սիրավար, դու իմ Կարինե,
երեքը սիրավար դու հիմը կա Ռադիոյի ֆոնդում պահպանվել են ոչ միայն հայերեն, ռուսերեն, այլ նաև քրդերեն, եզդիերեն, ադրբեջաներեն, արաբերեն ձայնագրություններ, երկերաժշտություն, մշակութային մանկական հաղորդումներ, ռադիոբեմադրություններ, հայ մեծերի ելույթներ, հարցազրույցներ եւ այլն։ Այդ ամենը մեր արխիվի մի մասն են եւ վկայում են մեր հոգացով վերաբերմունքի մասին նաև այլ ժողովուրդների մշակույթի նկատմամբ։ Ճամփեմ քեզ արաբով Կարոտեմ ես քեզ կարով Գիշերը մնա ինձ մոտ Գարունե շողոտ շողոտ Ծոմացան տերևուխով Բարեկամներ, արխիվացման եւ թվայնացման աշխատանքներին զուգահեռ մեծ թափով ընթանում է հանրային ռադիոյի կայք ձայնադարանի մշակման ու համալրման աշխատանքները։ Մուտք գործեք armradioarchiv.am հասցեով եւ կտեսնեք, որ աուդիոձայնագրությանը կցվում են ձայնագրության տարեթիվը, երաժշտության եւ խոսքերի հեղինակները, ներկայացվում են նրանց կենսագրությունը, լուսանկարների ալբոմը եւ այլն։ Ձայնագրությունները ներկայացվում են ըստ ժանրերի՝ դասական, ժողովրդական, էստրադային, ռադիոբեմադրություններ, հատուկ ելույթներ, հարցազրույցներ, մեծերի խոսք եւ այլն։ Կայքն օգտատերերին ներկայացվում է հայերեն, անգլերեն, ռուսերեն տարբերակներով։ Ես ջուրեմ խոհեմ ամենահյուրի։ Անշահում քեզ անուշ Հայաստան։ Ես ջուրեմ խոհեմ ամենահյուրի։ Անշահում քեզ անուշ Հայաստան։ Stop!
Այսօր հնարավորություն կա ոչ միայն վայելելու ոսկե ֆոնդի գոհարները, այլև ստեղծելու նորերը։ Վերջերս վերաբացված հանրային ռադիոյի ձայնագրման ստուդիայում, ռադիո ստուդիոն, որտեղ տասնամյակներ շարունակ ձայնագրվել են արխիվի ձայնագրությունների մեծ մասը, արդեն իսկ ձայնագրվում են ստեղծագործություններ։ Վերջերս ձայնագրվեց եւ թողարկվեց Կոմիտասի մշակումների ստեղծագործությունների մի հրաշալի ձայնասկավառակ տարբեր երաժշտական ժանրերով, որն այս աշխատանքի առաջին լուրջ առավաճյան էր։ Հանրային խոսույթում հաճախ վիճում են ավանդույթի շուրջ, մեկ բանակներևէ, ավանդույթն առհասարակ այն է, ինչը մենք իբրև ժառանգություն ստացել ենք անցյալից։ Դարերի ընթացքում, որքան էլ անհատական կամ կոլեկտիվ ջանքերով փորձ է արվում պահպանել միայն տվյալ ժամանակաշրջանի ճաշակին ու ցանկություններին համապատասխան իրողությունները, միևնույն է, վերջին հաշվով ավանդույթը ծովի նման դուրս է մղում անցողիկը և պահպանում միայն մնայունը, այսինքն այն, ինչը դիմանում է ժամանակի քննությանը։ Այլ հարց է, որ արժեք հասկացությունը հարկ է դիտարկել ոչ այնքան լավի ու վատի, որքան կենսունակի և ոչ կենսունակ երևույթների հարացույցում։ Բանն այն է, որ կենսունակ կարող է լինել նաև վատ ավանդույթը։ Օրինակ, հնամենի հուշարձանների պատերին սեփական անունն անմահացնելու շատերի վայրակ սովորույթը, կամ որտեղ հաց այնտեղ կաց, եղունգ ունես գլուխդ քորի կարկախոսներով առաջնորդվելը։ Հետևաբար, ավանդույթը երկսայրի սուր է, կարող է ոչ միայն օգնել, այլև վնասել։ Ավանդական լինելը դեռևս որակի գրավական չէ, ինչպես նաև այն ամեն նորը, որը զուրկ է իմաստալից ուղերձից։ Իսկ ինչպես գտնել սահմանը օգտակարի և վնասակարի միջև։ Ահա այստեղ մեզ օգնության է գալիս մշակույթը, որը մեկտեղում է տվյալ ազգի ամբողջ հոգեմտավոր պաշարները, խտացնում և արձանագրում որպես տվյալ ժամանակաշրջանը բնորոշող խորհրդանիշ։ Այդպիսի խորհրդանիշ է նաև հայ երաժշտությունը, որի արժեքը որոշվում է սերունդների մշակութային պատկերացումների համադրումներով և հաճախ նաև բախումներով։ Ընդհանրապես, մշակույթն ունի երկու գոյակերպ։ Առաջինը ինքնակա գոյակերպն է, որպես հաստատված ու չափանիշ դարձած հուշարձան, որը պետական խնամք ու պահպանում է պահանջում։ Երկրորդը այսօր ստեղծվող մշակութային ընթացքն է, որը դեռևս ծավալման ու փոխակերպումների փուլում է։
Հնարավոր է, որ այնինչ այսօր թվում է տարերային եւ անընդունելի, վաղը դառնա կանոնական մշակույթ, եւ արդեն նրան հակադրվելու գա արվեստի բոլորովին մի նոր մշակույթ, իր նոր գեղագիտությամբ։ Բայց քանի որ մշակույթի մնայունն ու անցողիկը ինքը ժամանակն է վճռելու, մենք պարտավոր ենք այսօր իսկ ապահովել մեր ժառանգության պահպանումն ու փոխանցումը սերունդներին։ Բարեկամներ, գաղտնիք չէ, որ այսօր շատ անհատների եւ կազմակերպությունների մոտ պահվում են բազում ձայնագրություններ, որոնք այս կամ այն պատճառներով տեղ են գտել նրանց մասնավոր հավաքածուներում։ Հանրային ռադիոն եւ նրա ռադիոթվայնացման եւ արխիվացման բաժնի ղեկավար Արթուր Իսպիրյանը հորդորում են բոլոր այն մարդկանց ռադիոին հանձնել այդ նյութերը, դրանով նախ կփրկվեն ժապավենները տեխնիկական ոչնչացումից եւ երկրորդ կհամալրեն մեր ձայնադարանը ի շահ սերունդների։ Անսավորա ու բոլորը ինձ նայում են տխուր, լուր հալչում եմ, առաջում եմ այն ծարի դաղ ուր այնքան, մենք շրջել է, անրջել է մեր սիրո ապագան։ Իմ անսիր սերը հաղջ է պախտի անգին, երբ սիրես դուրքո սիրտա դուրքո հոգին ողջկյանդա։ Երևա հորդան ձրև է, բայց սպասում եմ ու վաղում, ով նայում է, ծիծաղում է, որ կրչվում եմ սիրում։ Քեզ համար է յասամանը, բայց տոշնում է նայիսում, անցավորա ու բոլորը ինձ նայում են տխուր, լուր հալչում եմ, առաջում եմ այն ծարի տակ ուր այնքան, մենք շրջել ենք, անրջել ենք մեր սիրո ապագան։ Իմ անսիր ձերը խաղջ է բախտի անգին, երբ սիրես սիրտա դուրքո հոգին ողջկյանքա, իմ վերևը հորդան ձրև է, բայց սպասում եմ ու վաղում, ով նայում է, ծիծաղում է, որ թրջվում եմ սիրուն, որ թրջվում եմ սիրուն, որ թրջվում եմ ես սիրուն։ Ուրախությամբ պետք է փաստել, որ շատ բարեխիղճ մարդիկ, օրինակ անվանի կոմպոզիտորներ Էդվարդ Բաղդասարյանի եւ Վաղարշակ Կոտոյանի ժառանգները, սիրահոժար ռադիոին են հանձնել բացառիկ արժեքավոր ձայնագրություններ։ Այդ օրինակը թող վարակիչ լինի բոլոր նրանց համար, ովքեր դեռ որոշում չեն ընդունել հանձնել թե չհանձնել իրենց ձայնագրությունները։ Yeah.
Հանրային ռադիոն առաջիկայում նախատեսում է նաև ձևավորել վինիլային ձայնասկավառակների արխիվ։ Վերջերս Նյու Յորքից մի պատվարժան մարդ մեծ քանակությամբ վինիլային ձայնասկավառակներ նվիրեց ռադիոին։ Դրանք նույնպես թվայնացվելու են եւ հարստացնելու ձայնադարանը։ Իդեպ վերջերս մեծ հաջողությամբ թվայնացվել է Կոմիտասի Թանգարան ինստիտուտի վինիլային ձայնասկավառակների արխիվը, շուրջ 1000-ից ավելի ձայնագրություն։
Արխիվացումն իրոք բարդ աշխատանք է։ Կան բազմաթիվ ժապավեններ, որոնց տուփերի վրա ոչ մի նշում չկա, հայտնի չէ ով է հեղինակը, ով է կատարողը եւ այլն։ Ահա այստեղ օգնության են հասնում Հանրային ռադիոյի հնաբնակ բարեկամները՝ Մարտին Վարդազարյանը, Ռուբեն Մաթեոսյանը, որոնք լսելով ձայնագրությունները նույնականացնում են հեղինակներին եւ կատարողներին։ Հաճախ անհրաժեշտ է լինում կապվել տարբեր հեղինակների ժառանգների հետ եւ կարեւոր հարցեր ճշտել։ Ահա այսպես է ընթանում այդ դժվարին, բայց շնորհակալ աշխատանքը։ Հանրային ռադիոյի արխիվներում ամենամեծը դասական երաժշտության մասն է, ապա ժողովրդական երգերի, էստրադային եւ գործիքային երաժշտության։ Կան նաեւ շատ նվիրական մասունքներ, օրինակ Եղիշե Չարենցի, Ավետիք Իսահակյանի, Վազգեն Առաջին ամենայն հայոց կաթողիկոսի, Հովանես Շիրազի, Սիլվա Կապուտիկյանի եւ այլ երևելիների ձայները։ Վերջերս, երբ Բոստոնում Արթուր Իսպիրյանը հայկական շաբաթօրյա դպրոցում միացրեց Ավետիք Իսահակյանի ձայնը, ուսուցիչների ուրախությանը չափ չկար։ Պատկերացնում եք, դա խանդավառության ինչ աղբյուր է օտար ափերում հայերեն եւ հայ մշակույթ սովորող մեր տարագիր հայրենակիցների համար։ Սաներորդ դարում տեխնոլոգիաների բուրըն զարգացմանը զուգընթաց մեծ թափով ծավալվեցին տեսալսողական մշակութային ժառանգության վերականգնման ու պահպանման աշխատանքները։ Բարձր տեխնոլոգիաների զարգացումը նոր հնարավորություններ բացեց մանավանդ կինոժապավենների, աուդիոժապավենների, սկավառակների ու ձայներիզների թվայնացման համար։
Բայց այստեղ կա մի ցավոտ խնդիր։ Ոմանք այսօր էլ ունեն այն մտայնությունը, թե նոր կրիչներին հանձնելով հին կրիչների պարունակությունը, այլևս կարելի է դեն նետել հները և ժառանգությունը փրկված համարել։ Այսօր ամբողջ աշխարհը, մանավանդ եվրոպական երկրները, սրբորեն պահպանում են հին կրիչները, այդ նույն ժապավեններն ու սկավառակները, նաև ձայներիզները, հսկայական միջոցներ հատկացնելով դրանց պարբերական վերականգնման ու տեխնիկական թարմացման համար։ Թվում է, ախր ինչի համար, եթե արդեն դրանք թվայնացված են և կարող են փոխանցվել սերունդներին, բայց այդ նույն տրամաբանությամբ ինչու են պահպանում մագաղաթյա ձեռագրերը, ոչ միայն պահպանում, այլև հատուկ նյութերով մշակելով դրանք, հնարավորինս երկարացնում դրանց կյանքը։ Միթե կինոդարանն ու ձայնադարանը յուրատեսակ տեսաձայնային մատենադարաններ չեն, որոնք պետք է պահպանվեն հատուկ ջերմային ռեժիմի և վերականգնող մասնագետների մշտական ուշադրության ներքո։ Ի վերջո կարելի է, չէ՞, համաշխարհային կերպարվեստի գոհարների թվային պատճենումներով բավարարվել և ասել ամեն ինչ փրկված է։ Նույնը սկզբունքորեն վերաբերում է ճարտարապետական հուշարձաններին։ Ինչ անել, քանդել դրանք, թե բավարարվել դրանց թեկուս ամենավորակյալ լուսանկարներով։ Այս համեմատությունները բոլորովին էլ թող չափազանցված չթվան։ Բանն այն է, որ արվեստի ստեղծագործությունների բնօրինակների ֆիզիկական պահպանումը սոսկ ինչ-որ տեսական քմահաճույքի նշան չէ, դա յուրաքանչյուր սերնդի քաղաքակրթական պարտականությունն է, հարգանքը նախնիների ստեղծածի, անցյալ տեխնոլոգիական հնարավորությունների և ամենակարևորը մարդկային ջանքերի նկատմամբ։ Հետևաբար, մեր հոգևոր ունեցվածքի պահպանումն է, որ մեզ հնարավորություն կտա համադրելու, համեմատելու և ամենակարևորը զարգացնելու մեր մշակույթը։ Այս առումով, այն ինչ կատարվում է հանրային ռադիոյի ձայնադարանի արխիվացման և թվայնացման ոլորտում, ոչ այլ ինչ է, եթե ոչ ժամանակների միջև պարբերաբար խզվող կապերի վերականգնում և անցյալ ու ներկա արժեքների փոխանցում ապագային։ Միայն այսպիսի մոտեցմամբ է հնարավոր ամբողջացնել մեր ամբողջ մշակութային հարստությունը և զորանալ դրանով։ Առանձնահատուկ արժեք ունեն երբեմնի հանրահայտ ռադիոբեմականացումները կամ ինչպես ընդունված էր ասել ռադիոթատրոնը։ Որքան ծանոթ ու նվիրական ձայներ կան այստեղ, որոնք մեր թատերական կյանքի մի ամբողջ դարաշրջանի նշանակություն ունեն. Վահրամ Փափազյան, Հրաչյան Էրսիսյան, Ավետ Ավետիսյան, Գուրգեն Ջանիբեկյան, Մետաքսիա Սիմոնյան, Խորեն Աբրահամյան, Սոս Սարգսյան, Մհեր Մկրտչյան և այլ մեծանուններ։ Որը սրջանային կինո մեխանիկին։ Հեսա հասկացնեմ։ Սպասի դու ընկեր Խարսեցյան, սպասի։ Հեսա ես քեզ վրա այնպես մի մատերիալ թխեմ, որ ինքդ էլ սշմես։ Նախ եւ առաջ ես կապացուցեմ, որ Խարսեցյան չիտոնում, որ ձմերուկները քաղենք, պահեում լղկացնում ա, որ մեր հարազատ պետությանը վնաս տա։ Նախ եվ երկորդ ես կապացեմ, որ Խարսեցյան թույլ չտվեց, որ քաղենք փորձադաշտի սիսերը, ինչի համար, նրա համար, որ մեր հարազատ պետության վնաս տա, իր տոմատը մեջ տեղ գցի, ես ասեմ 1000, դու ասեմ 1000000 ռուբլու վնաս տա։ Նախ եվ երրորդ, պլաններս կատարել եմ, ձմերուկներս քաղել եմ,
Ղարսեցյան ջան, մի նեղանա, Բալաբեկի կլաոզին չես դիմանա։ Բացառիկ է նաև հայ կինոերաժշտության արխիվը։ Ընդհանրապես այս ամենը հատուկ կարևորություն ունի մեր ստեղծագործող կինոբեմադիչների, կոմպոզիտորների, երաժշտագետների, երաժշտության պատմաբանների համար։ Ավելին, հանրային ռադիոյի ձայնադարանը հետաքրքիր է նաև մեր նոր պատմության մասնագետների, պատմաբանների, սոցիոլոգների և հոգեբանների համար։ Չէ՞ որ կան նաև բյուրավոր հաղորդումների ձայնագրություններ, որոնք լույս են սփռում ոչ շատ հեռավոր անցյալի բարքերի, պատկերացումների, նախասիրությունների վրա։
Արխիվացման եւ թվայնացման աշխատանքներին մեծապես աջակցում է շվեցարական Studer ընկերությունը, որն իր բարձրակարգ մասնագետներով հայտնի է ամբողջ աշխարհում։ Նրանք անհատույց կարգով եկան, վերանորոգեցին թվայնացման անհրաժեշտ 5 սարքավորումները, նվիրեցին նաեւ անհրաժեշտ տեխնիկական պարագաներ։ Նրանք երբ լսում են մեր արխիվային նյութերը, այնպես են հիանում եւ հուզվում, որ հեռախոսով անմիջապես կապվում են աշխարհի իրենց զանազան գործընկերների հետ եւ միացնում ձայնագրությունները, թե լսեք, իմացեք, ինչ աննման երաժշտական հարստություն կա այս չափսերով փոքրիկ, բայց մեծ մշակույթ ունեցող երկրում։ Երևանում տունեմ շինու Ձեզից մինչև Իրիգու Ձեռնակնել գուն է շինում, պադուհանի ստահ երկում, ամեն մի կարվարդ է ալվան, պադեմ դնում շարունակ, ես շարում եմ գունը գարնակ, երկիր եղ պարձի ձերնակ. Սարի երկով, բարի երկով, բուրի թեմերձի ձերնակ, աշխատանքով ապրենք երկենք ծիտերնակ։ Ու երկի չես ուրախ թրշնակ, եկ մի ճարդար շին առար, դիմ եղ պայրներ ժիտր Ձեռնակ, երկիր սրդիս հույսավար, ամեն մի կարվարդ է ալվար, պադեմ դնում շարունակ, ես շարում եմ գունը գարնակ, երկիր եղ պայրսի ձեռնակ. Սարի երկով, բարի երկով, բուրի սևերձի ձեռնակ, աշխատանքով ապրենք երկենք ծիտերնակ. Արեքակը կաբում կամար, շողշողում էր երկնքում, Հառուցում ենք մենք մեզ համար, գեղեցիկ բուն կյանքի բուն, ամեն մի կարվարդ է ալվար, պադեմ դնում շարունակ, ես շարում եմ բունը գարնակ, երկիր եղ պարձի ձեռնակ. Սարի եկով, բարի եկով, բուրի ստևերձի ձեռնակ, աշխատանքով ապրենք երկենք ծիտերնակ. Ամեն մի կարվարդ է ալվան, պադեմ դնում շարունակ, ես շարում եմ գունը գարնակ, երկիր եղ պարձի ձեռնակ. Սարի երկով, բարի երկով, բուրի ստևերձի ձեռնակ, հալալ զուլալ աշխատանքով ապրենք երկենք ծիտերնակ. Բարեկամներ, արխիվացման ընթացքում պարզվել է, թե ինչ հսկայական աշխատանք է կատարվել մեր անվանի կոմպոզիտոր Մելիք Մավիսակալյանի կողմից, որը 2000-ից ավելի գործիքավորումներ եւ երգեր է թողել Ոսկե ֆոնդում։ 270 ձայնագրություն ունի Շարատալյանը, 356 Ռուբեն Մաթեոսյանը։ Մեծ հարստություն են թողել նաեւ Ավակ Պետրոսյանը, Ալեքսանդր Աճեմյանը, Խաչատուր Ավետիսյանը, Կոնստանտին Օրբելյանը, Ռաֆայել Մանգասարյանը։ Ես քեզ համար եմ ապրում ասելիս, մանուշակներ են աչքերդ տան մատ, չեկա քեզ նման կարուն ասելիս,
zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar. Zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar. Zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar. Magur, ko al shurderit arne varampuit. Zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar, zakirin zamar, yerkirin zamar. Բարեկամներ, մեր մշակութային ժառանգության պահպանումը սոսկ տեխնիկական կազմակերպական աշխատանք չէ, որը իսկական մտավորական մարդուն վայել պատվախնդրությամբ կատարում է Արթուր Իսպիրյանը իր գործընկերների հետ։ Դա ազգային մշակութային բացառիկ կարևորության աշխատանք է, դրանով մենք փրկում ենք մեր պատմական հիշողության մի հսկայական շերտ, հնարավորություն տալով պատմաբաններին, երաժշտագետներին, սոցիոլոգներին և առհասարակ մեր հոգեմտավոր ժառանգությամբ զբաղվող մասնագետներին բացահայտելու նորանոր սկզբնաղբյուրներ, իսկ մշակույթին տալիս են անցյալ արժեքների ուժը, հարստացնում նրա տեսադաշտը, միևնույն ժամանակ համացանցում ունենալով այդպիսի շքեղ ու հարուստ ձայնադարան, մենք ավելի ճանաչելի ենք դարձնում մեզ ու մեր հոգևոր ձեռքբերումները աշխարհին դառնալով քաղաքակրթական մի ուրույն և բարձրակարգ հատված։ Իդեպ այսօր հանրային հեռուստաընկերությունում նույնպես մեծ թափով շարունակվում են կինո և հեռուստաժապավենների տեխնիկական վերականգնման, թվայնացման և արխիվացման աշխատանքները։ Բարեկամներ, որպեսզի արդյունավետ լինեն համաշխարհային մշակութային շրջանառության մեջ մտնելու մեր ջանքերը, մենք պետք է նախ և առաջ ինքներս ավելի լավ ճանաչենք մեզ ու մեր հոգևոր ունեցվածքը։ Միայն ճանաչելով կարելի է սիրել ու պահպանել մեր արժեքները։ Հանրային ռադիոյում տեղի ունեցող այս բարդ ու դժվարին աշխատանքի պտուղներն արդեն այսօր կարելի է վայելել՝ մուտք գործելով ARM Radio Archive AM հասցեով։ Այս ամբողջ հարստությունը մեր հեռախոսներում։ Ընդամենը սեղմում եք այն հասցեն և ունեք մեր ամբողջ որակյալ երաժշտական մշակույթը։ Հայաստանի մշակութային ձայնը պահպանելով մենք դարերին ենք փոխանցում մեր ինքնությունը, որն այնքան մեծ տքնանքով ու սիրով մեզ են փոխանցել մեր նախնիները։ Հանրային ռադիոն վստահեցնում է, որ ամբողջ նյութը թվայնացնելու, դասակարգելու և արխիվացնելու համար անհրաժեշտ է ևս 3 տարի։ Մինչ այդ իհարկե կհայտնվեն նորանոր ձայնագրություններ, որոնք շարունակաբար կհարստացնեն մեր ձայնադարանը։ Երգերքոցի եթերում երգում էր հանրային ռադիոյի արխիվը։ Միթե այսպես չի անհնարինը դառնում ակնհայտ։ Կհանդիպենք։